Ես ինքս էլ ավելորդ քաշով տառապող եւ ինչպես շատ շատերը, բայց զինվորական ծառայության մեջ, ասենք, մարդը 153 սանտիմետր է, 177 կիլո, օրինակ, մենք իրան բան չենք ասում։ Բայց որ մարդը 149 սանտիմետր բոյ ունի, դե այդ մարդը ասում է, ինչ անեմ բա ես հիմա լավ։ Ինչ անեմ, գնամ, որտե գնամ բոյս 2 սանտիմետր երկար է։ Այսինքն ինչ որ մեր այդ մարդու կոնտրոլից դուրս է, մենք ասում ենք քեզ չենք ընդունում։ Ինչը ցույց է տալիս ինչքանով է ինքը կարգապահ, ինչքանով է իրա վրա ի վիճակի աշխատել, դա ասում ենք հա ոչինչ, նորմալ է։ Սա ֆունդամենտալ բան է, մեր մտածողության ձևերի դեֆորմացիաների մասին է մտածում։ Ես չգիտեմ, եթե այդ բանի բոյի ստանդարտը չենք հանել, պետք է հանենք։ Այսինքն ինչ, որ մարդը ենթադրենք 130 սանտիմետր է բոյը։ Հիմա բնությունը իրան տենց է ստեղծել, ինչ։ Բա գնա ոստիկանություն, ասեն դե բոյդ կարճ է, գնա դպրոց, ասեն բոյդ կարճ է, գնա ուր գնա, ասեն բոյդ կարճ է։ Բա ինչ անի այդ մարդը լավ։ Այսինքն չենք հարցնում, է դուք ի վիճակի ես այդ աշխատանքի համար անհրաժեշտ IQ ունես, թե չունես, եւ այլն, եւ այդպես շարունակ։